Մե որ միցո բուզոված է մոնգերալի չվիտմետի ծլիս։ Սոտացի զոգջեր ձանվեր սլապարագովս, մագրամ խոլանայիրատ շորմելի ադամիանի է, ձան ուպարս շորմա, սուղոլոցի սունդար մակսիմանրոտ գաք ետոս խոլապերի դա, խոլազի ադու ադրոգիտ խատ, ավազը կարտպուս մեր ամ սեզոնի� Սեկոն մարսկովիշի մե ռատի խոյլոզ է ձալիան մոմցոնդը դա արիս է հեներկի ուրի, այս էտի ծեցխոյան ռոգորից մե մոմցոնս դա այի մեծ սիմխերի զրոսուս ադեկեցի ուար խոլմ է, ամիտ ամոտ դարձման է բուլվարոմ ձալիան կարգից խոլի շետ Բավշոբիտան սու այս մոձրավի վար, դաղացայի մումց ոնսցեք որ բիտա այխովիտիս մի դոդարո խանխիստույս մեջվեն է վինա ռոգոր ծեք որ։ Մանք խոլ մեիսի դիտղեևի ռեպետիցի եվ մանգարը դրոցա ձալիան մարդի Ahí, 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 ahí,